Տուգանքի դեպքում այսուհետև արգելանք է դրվելու ոչ թե քաղաքացու բանկային հաշվում առկա ամբողջ գումարի վրա, այլ միայն տուգանքի չափով։ Հանրապետական կուսակցության օրենսդրական նախագիծը լուծում է վերջին ամիսներին հասարակության շրջանում լայն հնչեղություն ստացած հարցը։ Հակից Գագիկ Ջանգիրյանը կողմ է քվեարկելու նույն խորհուրդը նաև գործընկերներին է տալիս։ Նա անտեղի ու անիմաստ է համարում կայքերից մեկում տեղ գտած հրապարակումը, թե իր կոչով հանրապետականների աջակիցն է դառնում։ Կարծեք թե բացահայտում էր արել, այսպես թե տեսեք կոնգրեսի պատգամավորը հանրապետական պատգամավորին օգնելու կոչ է անում, իբր գաղտնի օպերացիա է բացահայտել, էլի։ Շատ նորմալ նախագիծ է, ես էլ եմ ասում, եթե խնդիրը քաղաքական է, այո, քաղաքական է, եւ պետք է մենք ցույց տանք, որ մենք ազատ ենք բանկային համակարգի ապօրինություններից մեր քաղաքացիների իրավունքները պաշտպանելու հարցում։ Դաշնակցությունից Արծվիկ Մինասյանն էլ է կողմ քվեարկելու, բայց կարծում է, որ արմատական փոփոխությունների կարիք կա։ Նախագծի հեղինակը խորհրդարանական մեծամասնությունն է, բայց կողմ են բոլոր խմբակցությունները։ Դա ուրախացնում է Գալուստ Սահակյանին։ Առաջին անգամ դեմն ընդդեմ չէ, ասաց նա, գոնե մի անգամ համակարծիք ենք։ Հաջորդ հարցը վերաբերում էր կրթության ոլորտին առնչվող վարկային համաձայնագրին։ ՀԱԿ ներկայացուցիչ Արամ Մանուկյանի աչքից օտար բառերը չվրիպեցին, ինչու շոփինգ, այլ ոչ թե հայերեն, գնում, հետաքրքրվեց պատգամավորը։ Տերմինաբանական խնդիր այստեղ, եթե կարաչարկեք ավելի լավ բան հաջորդ պայմանագրերում օգտագործելու համար, կընդունենք։ ԲՀԿ-ական Վահան Բաբայանն էլ հետաքրքրվեց, արժե արդյոք վարկից գումար տրամադրել խորհրդատվության համար այն դեպքում, երբ սահմանամերձ գյուղերը դպրոցների հետ կապված խնդիր ունեն։ Աշոտյանն արձագանքեց, որ դա վարկային համաձայնագրի կետերից է, իսկ եթե պատգամավորն ուզում է հետևել միջոցների ծախսմանը, ապա այդ իրավասությունն ունի։ Մինչև 2019 թվականը ես վստահաբար կրթության նախարար չեմ մնալու, բայց մինչև 2017-ը դուք հաստատ պատգամավոր եք լինելու, եթե համամասնական ցուցակում ինչ-որ բան չպատահի, ասաց նախարարը։ Իսկ գնում էր բացառապես կրթության նախարարի պաշտոնի մասին, պաշտոնը։ Թե չէ, տպավորությունը նենց էր, որ դուք արդեն մարդիկ ճուրախանան, էլի։ Էդմոն Մարուկյան, ռադիո լսողներին տեղեկացնեմ, կներեք պարոն Շարմազանը, որ քննարկումներին միացել է Չինաստանի ժամանակ Ստիկին Զորաբյան։ Շնորհակալություն։ Վարկային համաձայնագրով հատկացվող 30 միլիոն դոլարով կրթական հավասար միջավայր պետք է ստեղծվի մայրաքաղաքի և մարզերի միջև, արդիականացվելու են ավագ դպրոցները։ Ազնիվ Կարապետյան, Հայարփի Միքայլյան, ժամը լրատվական։